Մեկնարկից դեռ 3 ժամ առաջ սկսվեց մասնակիցների ժամանումը Պեկինի ազգային համաժողովների կենտրոն։ Հենց այստեղ է կայանալու ասիական քաղաքակրթությունների երկխոսություն համաժողովի բացումը։ Այն առաջին անգամ է կազմակերպվում, նպատակն է ամրապնդել տնտեսական կապերը երկրների միջև։ Համաժողովին մասնակցելու համար ասիական այս երկիր են ժամանել Հունաստանի, Շրի Լանկայի, Սինգապուրի նախագահները, Կամբոջայի թագավորը, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ու Սամիայն ղեկավար կազմն է։ Մասնակիցների թիվն անցնում է 2000-ը աշխարհի 47 երկրից։ Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահն անձամբ է դիմավորում համաժողովի մասնակից պետությունների ղեկավարներին։ Վարչապետ Փաշինյանը նրանց թվում է, ձեռք սեղմում, տեսալուսանկարահանում, որին հաջորդում է արդեն բուն միջոցառումը։ Չինաստանի ժողովրդական հանրապետությունը, որն այս տարի նշում է կազմավորման 70-ամյակը, իր տնտեսությամբ աշխարհում երկրորդ երկիրն է։ Երկրորդն է նաև Հայաստանի համար որպես ամենամեծ առևտրային գործընկեր։ Իր ելույթում Նիկոլ Փաշինյանն ընդգծում է, ասիական այս պետությունը իր կազմավորման տարեդարձը դիմավորում է հստակ ամրագրված նվաճումներով։ Չինաստանն իր պատմության այս կարևորագույն իրադարձությունը դիմավորում է բազմաթիվ ձեռքբերումներով, տպավորիչ տնտեսական զարգացում, սոցիալական և մշակութային առաջընթաց, արդյունավետ կառավարումը, ինչպես նաև Չինաստանի ժողովրդի անսպառ եռանդն ու նվիրումը մշտապես եղել են շարժիչ ուժ այդ պատմական նվաճումների ճանապարհին։ Տնտեսական զարգացման ճանապարհին է նաև Հայաստան, ընդգծում է գործադիրի ղեկավարն ու հիշեցնում 2018-ի գարունը։ Թավշյա հեղափոխությունից հետո մեր երկիրն ապրեց հիմնարար փոխակերպումներ, արտացոլելով հայ ժողովրդի ձգտումը ավելի լավ ապագայի կերտում ներկա ու ապագա սերունդների համար։ Մեզ հաջողվեց կազմալուծել համակարգային կոռուպցիան և օլիգարխիկ տնտեսությունը, ամրապնդել անկախ դատական համակարգն ու հավասար պայմաններ ստեղծել բոլոր տնտեսվարողների համար։ Մեր հիմնական նպատակն է կառուցել մրցունակ, տեխնոլոգիապես զարգացած տնտեսություն և ժամանակակից հասարակություն, հիմնված հավասարության, արդարության և օրենքի գերակայության համընդհանուր սկզբունքների վրա։ Կայուն կառավարմամբ դինամիկ զարգացող երկիր, այսպիսին է Հայաստանն ըստ Փաշինյանի, պատմությունն է վկայում, մեծ ձեռքբերումների անհնար է հասնել, եթե չկա անխափան կապ ու շփումներ այլ մշակույթների ու ավանդույթների հետ։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա զարգացման ուղին անցնում է տարածաշրջանային և համաշխարհային բոլոր խաղացողների հետ փոխգործակցության գծով, իր խոսքում ասում է Փաշինյանը։ Մենք դեմ ենք բաժանարար գծերին, արհեստական խոչընդոտներին և փակ սահմաններին, որոնք թեև անհեթեթ են համարվում 21-րդ դարում, սակայն դեռևս պահպանվում են մեր հարևանների կողմից, ստեղծելով անվտանգության մարտահրավերներ և տնտեսական խոչընդոտներ։ Հայաստանը ներգրավված է երկկողմ և բազմակողմ համագործակցության գործընթացներում, որոնք ընդգրկում են ավելի լայն տարածաշրջան, լինի դա տնտեսական ինտեգրումը Եվրասիական տնտեսական միության երկրների հետ, որտեղ Հայաստանը հանդիսանում է հիմնադիր անդամներից մեկը, կամ փոխադարձ մերձեցումը Եվրամիության արևելյան գործընկերության շրջանակներում, կամ էլ մասնակցությունը Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտի նախաձեռնությանը, որին Հայաստանը միացել է 2015 թվականին։ Մետաքսի ճանապարհի մասին այս անունը ստացած միջնադարյան առևտրային միջանցքը, որն ավելի քան 7000 կիլոմետր էր ձգվում, անցնում էր նաև Հայաստանով։ Նիկոլ Փաշինյանը պատմական ակնարկ է կատարում ու շեշտում, դեռ այն ժամանակ հայերը դավանել են բաց փոխգործակցությանը բոլոր մշակույթների հետ։ Ինչպես նշում է գերմանացի մեծ փիլիսոփա Էմանուել Կանտը, մեջբերում եմ. Քրիստոնյա ազգերի մեջ հայերը հստակ առևտրային ոգի ունեն, նրանք Չինաստանի սահմաններից անցնում են Գվինեայի ապ առևտուրանելու համար, և գիտեն, թե ինչպես պետք է արժանանալ խաղաղ հյուրընկալության այն ժողովուրդների կողմից, որոնց հանդիպում են, մեջբերման ավարտը։ Սա է պատճառը, որ այսօր մենք հայկական մշակութային ժառանգության կոթողների կարող ենք հանդիպել Երուսաղեմում և Ստամբուլում, Թիֆլիսում և Բաքվում, Հոնկոնգում և Կալկաթայում, Սինգապուրում և Դաքայում, այսինքն Մետաքսի մեջ ճանապարհին սփռված բոլոր խոշոր բնակավայրերին։ Առաջին անգամ անցկացվող այս համաժողովի հենքում ըստ Փաշինյանի ընկած է այն փիլիսոփայությունը, որ մի անգամ այն համահունչ է մեր դավանած արժեքներին։ Անուշ Մուրադյան, Արմեն Անդրեասյան, լուրեր, Չինաստան, Պեկին։